Աստված օգնական սրբազան։ Պատասխանել եմ հիմա հարց, հա, երեկ տեսանք, ասացիք պետք է դեռ ծանոթանաք, վերանայեք, ծանոթացաք ի վերջո եւ ինչպես կմեկնաբանեք 8 սրբազանների հանդիպումը Հիմա ժամադրություն ունեմ եւ ժամադրության եմ։ Շատ կարճ ընդամենը ձեր մեկնաբանությունը եւ հասցրեցիք ծանոթանալ։ Ստորագրությունը ձեր լինելու է։ Ծանոթացել եմ։ Եվ փոխվել է ինչ-որ բան ձեր տեսակետներում, վերապահումները վերջացել են, ավարտվել են, թե չէ։ Ինչ վերապահում։ Դուք նշեցիք, որ վերապահումներ ունեիք տեքստի առնչությամբ եւ այդ պատճառով չեք ստորագրել։ Այս պահին էլ ունեք այդ վերապահումը։ Տեքստի առնչությամբ եւ ձևի առնչությամբ վերապահումներ ունեմ եւ արտահայտել եմ։ Սրբազան հայր։ Սրբազան հայր, իսկ այսօր չունեք։ Հստակեցում պարզապես ստորագրելու եք դրա տակ, թե ոչ։ Իսկ ով է ասում կամ երբ է դրվել ստորագրել չստորագրելու հարցը։ Երեկ ստորագրած չէր, դրա համար հարցնում եմ, ստորագրելու եք, թե ոչ։ Այսօր էլ եթե նայեք, ստորագրած չի, շնորհակալ եմ։ Սրբազան հայր, ամեն դեպքում այսօր չեն ներկայացել մի քանի եպիսկոպոսներ Գերագույն հոգևոր ժողովին։ Այս առնչությամբ ձեր դիրքորոշումը ո՞րն է, ինչու են այսպես արհամարհում։ Հոգևոր խորհրդի անդամ չեմ եւ եղբայրակիցն է, միաբան ծառայ։ Պարզապես կարդացի, որ իրենք տեղի չեն մասնակցել։